Բարև ձեզ, այսօր ես ձեզ կպատմեմ իմ կրթահամալիրի մասին։ Իմ կրթահամալիրը ունի չորս կրտսեր դպրոց՝ արևելյան, արևմտյան, հյուսիսային, հարավային դպրոցները։ Մի հատ էլ ունենք քոլեջը և մայր դպրոցը։ Իմ հետևը արևելյան դպրոցն է, որին ես շատ եմ սիրում, որովհետև այնտեղ կան շատ բարի դասատուներ, շատ հետաքրքիր դասեր և շատ համով ճաշ։ Առավոտյան մասնակցում ենք ընդհանուր պարապմունքներին, դասերի ժամանակ գցում ենք մեր դեմքին շոկոլադ, սարքում ենք արեգակնային համակարգը, ներկում ենք մեր դեմքը, լողում ենք, ընկերոջ գլխին տրաքացնում ենք փուչիկ ջրով, սարքում ենք կավից դիմանկար, ճամփորդում ենք։ Դասերից հետո մասնակցում ենք մեր սիրած պարապմունքներին՝ շախմատ կամ կարուձև։ Ցտեսություն։